Երբեմն որոշ մարդիկ ինչ-որ բաներ են ասում պարզապես անտեղյակությունից։ Համացանցով հոլովակ էի լսում։ Հոլովակում խոսող մարդը այսպիսի բան ասաց. Կոստանդնապոլսի հայոց պատրիարքը երդում է տվել թուրքական կառավարությանը։ Սկզբում չհասկացա, բայց հետո հասկացա, որ խոսքը այն մասին էր, որ ծառայել է բանակում և երդում է տվել։ Ռուսերեն ասած պրիսյագա։ Սա պարզապես անտեղյակությունից է, քանի որ Կոստանդնապոլսի հայոց պատրիարք կարող է դառնալ միայն Թուրքիայի տարածքում ծնված անձնավորությունը, ազգությամբ հայ, իսկ Թուրքիայում ծնված մարդը չի կարող չծառայել թուրքական բանակում։ Թուրքիայում բանակից խոսափելը բավականին դժվար է։ Հետևաբար Կոստանդնապոլսի հայոց պատրիարքները ժամանակակից Թուրքիայում հավանաբար բոլորն էլ ծառայել են թուրքական բանակում, եթե իհարկե շատ լուրջ առողջական խնդիրներ չեն ունեցել։ Այնպես որ նա ոչ թե թուրքական կառավարությանն է երդում տվել, այլ պարզապես ծառայել է թուրքական բանակում և երդում է տվել։ Ռուսերեն ասած պրիսյագա։